Հավանա համալիրը ներկայացնում է իր աշնանային շոու ծրագիրը։ Շաբաթվա յուրաքանչյուրը ժամը 20-ից մինչև կեսգիշեր։ Երգում են հայ էստրադայի սիրված երգիչները. Արսեն Սաֆարյան, Նարեկ Բաբյան, Վարդան Բադալյան, Ալինա, Գայա Արզումանյան, Սարգիս Արաքելյան, Գևորգ Մարտիրոսյան, Կարեն Մովսիսյան, Ռուզանա Անդրեասյան, ինչպես նաև Պարեին Համարներ։ Հավանա համալիր, Լենինգրադյան 1, Կուտրեք 6, Կևյան Կամրջի հարևանությամբ։ Հեռախոսներ 094 38 06 06 38 06 06